Արամ Գափրելյանը կյանքի ուսուցիչ ֆիզիկոս Հովանես Դավթյանին է համարում։ Նրանից է բնության հանդեպ սեր ժառանգել։ Գոհ է որ ամեն վարքյան նոր գիտելիք ու իմացություն է ձեռք բերում, դժգոհում է խափեությունից։ Մեր երկրի առաջընթացի համար ֆիզիկոսը կարծում է, որ մարդիկ բնության հետ պետք է համերաշխապրեն։ Ցանը հոգեվիճակում հայտնվում է այն դեպքում միայն, երբ անգամ տեսականորեն ելք չի տեսնում։ Երբ հասկացա, որ բնության մի մասնիկն եմ, հասկացա նաև, որ աստծո արարած եմ, ասում է Արամ Գափրելյանը։ Ժողակած հեռուստանկերության եթերում օր 6-րդն է եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել են ֆիզիկոս Արամ Գաբրելյանին։ Ողջույն, պարոն Գաբրելյան։ Շնորհիտալim հրավերը համար։ Դերևս 16-17-րդ դարերում հայտնի բնագետ Գալիլեյ Գալիլեյոն բնությունը դիտում էր որպես աստծո հայտության 2-3-ներից մեկը։ Սա գիրքը որպես Աստո երբնական հայտնություն مارتուն իսկ բնությունը որպես բնական հայտնություն։ Սա ինչի համար էր ասում իր թեզը պաշտանելու որ ցուրգիրքը եւ բնությունը իրար չեն հակասում։ Պարզապես բնությունը պետք է ուսումնասիրել բնական օրենքներով։ Այս միտքը հաստատում է նաեւ Սաղմոսների գիրքը, երբ ասում է երկինքն ու երկիրը պատվում են Աստծո փարքի մասի։ Հայտնի մտածողներից մեկը բնագետ, հետեվյալ դիպուկ ձևակերպումն է արել, որ թիթեռնիկի աչքի ուսումնասիրությունը բավական է ճաղջախելու, որովհետև մի աթեիստի կամ նրան, ով ուրանում է աստուգոյությունը։ Եվ վերջում Պողոս Արաքյալի միտնեմ ուզում ձևակերպել, որ աշխարի արարումից սկսյալ արդեն աստված իր հատկությունները աներևույթ իր մշտընդժնավոր զորությունը եւ աստվածությունը արդեն իմանալի կերպով տեսանելի է դարձել ստեղծագործության մեջ, իր ստեղծագործության մեջ, իր առաջագործության մեջ։ Դուք որպես ֆիզիկոս, որպես բնագետ, որպես բնութيانة մոտ կանգնած մարդ, բնության մեջ տեսնում եք աստծո ներկայությունը կամ Ա, բնությունը որպես դասագիրք ծառայում է մարդու համար աստված ճանաչողության իմաստով։ Բնությունը իշ ամբողջ համակարգով, դիզերկով, այնքան քիչ է ուսումնասիրված ու որքան շատ է ուսումնասիրում, այնքան ա, ավելի անցայերած իրենա դառնում, թե խորությամբ, թե ընդհարցական մեջ, որ այդպես է այն մեգնաբանությունը որ դուք տվեցիք ինստիտուտը հերրու է գիտության կողմից հաստատելու, այսպես ասած։ Ես այլ կերպ կձևակերպեմ։ Բնույթը այնչափով կադարյալ է, որ շատ զարմանալի է որ դա ուղղակի ֆիզիկական հայտնի օրինաչափություններով բացအပ်րվի։ Նրա կատարելության աստիճանը պատգրաստումից դուրս է այնքան որ որքան խորանում ես այդ բնութան օրինաչափությունը այնքան շատ ես ըմբռնում որ դու շատ մագերեսորեն ես ամենի չտեսնում ես է տարտացել եմ ամենախոշորագույն ֆիզիկոսների գիտնականների տեսակետը նրանք որքան շատ են խորանում նրանք ավելի շատ են հակվում նրան որ դա ինչ-որ ղեր բնական արարչություն պետք է որ լինի Եթե դատուկ կոչում եք Աստծո ներգայցուն, երևի դա հենց դա է։ Բնական իրավունքի տեսանկյունից մարդը ունի տիրելու, իշխելու իրավունք, սեփականության իրավունք։ Ուզում եմ մեջբերել Ծննդոց գրքի այն հատվածը, որտեղ Աստված մարդուն, երբ որթնում է, ասելով՝ «Աჭեցեք, բազմացեք, լց្វեք երկիրը, լծրեք երկիրը եւ տիրեցեք դրան» մյուս կոմիտ ساکայն աստված տալիսը մարտուն պարտականություն մի կոմում կոմ իրավունք դիրելու մյուս կոմում պարտականություն ասում եอะ աստված մարտուն տեղավորես բերկրության դրախտում որเปզի մարտը այն մշակի եւ պահպանի այսինքն մարտը ոչ միայն ունի սեփականության իրավունք այլ նաեւ մշակելու եւ պահպանելու պարտականություն Եթե واپس խոշոր հաշվով մարդը selfականություն ունի, երկիրը աստո selfականությունն է եւ այն ամեն ինչ որ տրված է մարդուն դա վարչականության սկզբունքով է selfականությունը միայն այն βέρքու բարիկն է, այն արդյունքն է, որ մարդը պիտի ստանար իր ջանքերի շնորհիվ։ Մի անգամ այն համաձայն են։ Բայց կարծենք թե երբ որ նկա նայում ենք դիտարկում ենք մեր շրջակա շրջապատող աշխարհը և հատկապես կենտրոնանում ենք բնապահպանական խնդիրներին։ Կարծեք, թե Մարթը մոռացել է իր partisan-ականությունը և փորձում է իրացնել միայն իր իრავունքը, տիրելու իրավունքը։ Այսինքն, ուզում եմ հարցանեմ, այդ տիրելու իրավունքը, որ սուրբ գրքում գրված է։ Համանadrության մեջ էլ այդտիսի մի դրսևորում կա, գրված է հետևյալը, որ մարդը իդավունք ունի ապրելու իր համար նպաստավոր բնական միջավայրում, չէ՞։ Եվ նա պետք է բարելավի բնական միջավայրը։ Այստեղ դուք չեք տեսնում հակասություն։ Հակասությունը հենց նրանում է, որ հենց այս հակասության մեջ է հենց Դուք ասացիք տիրելու։ Տիրել շատ տարբեր ձևով կարելի է հասկանալ։ Տեր լինել չի նշանակում անխնա ոչնչացնել։ Ինչու՞ չէ։ Իսկ ինչու՞ չէ։ Սա ինչական մտայնություն է։ Տեր լինել նշանակում է տեր կանգնել, տիրություն անել, խնամել։ Եթե այդպես մեկնաբանենք, բայց կարելի է այլ մեկնաբանություն էլ տալ, որ այսօր ամբողջ քրիստոնեա աշխարհը, ես ինչի՞ եմ շեշտում քրիստոնեա, քանի որ դուք քրիստոնեա աշխարհից խոսեցիք։ Այսօր զարգացած երկրներ, այդ ո՞ր երկրներն են հիմնականում հ리스տոնյան երկրներն են եւ առաջերտին բողոֆայյան երկրներն են այսպես կոչված զարգացած երկրները որոնք որոնց ամբողջ տենչը շուտ եւ շատ բնական ռեսուրսը վերած են աղբի ըստ էության էկոնոմիկան դրան է հանգում որքան շուտ եւ արագ վերած ենք ռեսուրսը աղբի այնքան շատ շահույթը այդ այդել ձեզ մասնավոր սեփականության դրսևորումը մասնավոր սեփականություն եւ մասնավոր իրավունքից բխող մասնավոր սեփականությունը դուք ասացիք սեփականության մասին ես կառանձնացնեմ այստեղ մասնավոր հանրային եւ քաղաքացիական սեփականության խաղաբարները այդ ո՞ր սեփականության մասին է խոսքը արդյոք իրավունքն ընդհանրապես հողի նկատմամբ մարդը ունի սեփականության իրավունք հարաբերաբար մյուս մարդկանց ասենք դուք իրավունք ունեք ունենալ հետեւյալ հողատորը որպես մասնավորս եկա որպես ձեր մշակութային վայց հարաբերաբար մյուս մարդկանց բայց ի վերջո մենք հետո թողնելու ենք այս աշխարհը գնալու ենք այդ հողը ելի մնալու է եւ մեկ ուրիշն է գալու այդ հողի վարչակալության իմաստով վարչակալության սկզբունքորդերինելու եւ մշակելու ով պետք է դա վարչակալության տեր ասելով ինչ հասկանալ այդ ամեն ինչ մագնիսական կարիք ունի չեք սկսում պետք է չժգրիդ ակսիոմատիկա մցնել։ Ինչ ենք հասկանում դիշության տակ, ինչ ենք հասկանում կառավարչության տակ։ Եթե մարդուն տրված է դիշություն անել որபிսի կառավարել, ընդունել է, բայց ինչպես կառավարել, ինչ սխեմար, ինչ սխեմայով, ինչ սկզբունքով։ Ես կարծում եմ, որ մեր ամբողջ ժխախտությունը, որ դա միայն հայաստանի չի վերաբերում, խոսքը բնապահպանությանն է վերաբերում ամբողջ աշխարհը այսօր կանգնած է մի երկընտրանքի առաջ՝ ինչպես առաջ գնալ։ Արդեն բնական ռեսուրսների շահագործումը եւ բնության նվաճումը հասել է այն աստիճան, որ արդեն մոլորակ երկիր մոլորակը չի դիմանում այդ իրավիճակին։ Դեռ դրսեւորումներից կենսաբազմազանության կուրսն է, 1/3-ը կենսաբազմազանության տեսակների, տեսակների 1/3-ը կորցրել ենք։ Դուք պատկերացու՞մ եք դա ինչի։ Ամբողջ էկոհամակարգի շղթաների փլուզում է դա ունենում։ Կլիմայ փոփոխությունը։ կլ, Այսինքն կլիմայ դանդ համակարգը, որ հազարավոր տարիներ ինքը իր բոլոր ֆլուկտացիաների հետ մեկտեղ Ինքը միշտ քայունությունը ապահովել է տվյալ բայ։ Այսօր դա արտակայունությունը չի ապահովում։ Մոլորակը չի դիմանում, դա առաջի դեպքն է, այդպեսի դեպք չի։ է, Մեր երկրում կոնկրետ ինչ բնապահպանական խնդիրներ ունենք։ Ես ինչքան որ տեղյակ եմ, երկրում չունենք ողպամշակման ձեռնարկություններ, որเปզի մեր արտադրած աղբը գոնե վերամշակվի։ Մյուս խնդիրներից մեկը, կարծեմ, որ երկրի ընդհանուրը 8% նա այսօր կանանչավ այսինքն կան անտարապատ ինչը շատ մեծ կորուստ է ես թե վեր կարող եմ վերել եւ ես կարող եմ պատկերացնել ինչ խոսքը դրա մասին շատ դեղ խոսում ես անգլերեն ասած այդքան չեմ ուզում դրան անդրադառնալ ինչի որ հա մենք նույնիսկ չգիտենք 8%-ն էի նա թե 11 Հետո ի՞նչ կոճել անդար։ Շատերը խոսում են որ 8% է, բայց ի՞նչ կոճենք անդար։ Եթե ցավարտը, ասենք, ասենք լրիվությունը անդարը երկու անգամ նվազել է, բայց այդտեղ անդար է։ Բայց դուք արգնացեցիք հենց աղբի քանակը։ Նույնիսկ աղբի վերամշակման համար պետք է շատ աղբ ունենալ։ Քիչ աղբի դեպքում ձեռնաту չի այսօրվա տնտեսական համակարգը։ Պետք է ասում եք ինչ չի ասում։ Այսինքն որբեսի մենք աղբամշակում ունենանք, իսկ պետք է աղբարտադրենք, աղբարտադրենք։ Արդյոք դա ճիշտ է։ Իսկ այսօր մտնտեսական համակարգի, ֆինանսատնտեսական համակարգի դա բնորոշկիցն է։ Հենց այդ, ասենք, պլաստմասե շշերը։ Փորձ եղավ Հայաստանում այդ շշերի վերամշակումն անել։ Բարդացած քիչ է։ Եթե լիներ 2-3 անգամ շատ, նա կլիներ ծեռնատո Ներbai շատ բնակավարներում բիզնեսը ծաղկում այնտեղ, որտեղ շատ է ախտառի ճանո։ Հռոմում կարծեմ 2009 թվական, 2008 թվականի գարնաններ։ Հ հարապարակներից մեկում Հերվից Նայելիս տպավորություններ, որ զորահանձ է։ Գիշերով է։ Եվ երբ որ մտեցանք, տեսանք, որ շաշ չկա հ հարաբարակում եւ հարաբարակում է շումեր ժողովրդական հարաբարակ պիացա դել պոպոլո այո տեսանք շաշ չկա հերվիսներ տպավորություներ եւ մտեցինք տեսանք որ արցաններ են եւ որ նայես ենք այդ արցանները մարդկանց կերպարանքով պատրաստված աղպից ամբողջությամբ ինչը ինստուում է բնապահպանական գործակերպություններից մեկն է այդ ակցիան կազմակերպել մարդուն ցույց տալու իր սպառողականության աստիճանը և ընդհանուր այն ամենը ինչ այսօր այսօրվա 21-ի մարտի գործում է։ Դե ամբողջ տնտեսական համակարգը այսօր լինի Տաքեսյաննյան, այսպես ասած, համակարգը թե մոնիտարիստական, նրանք մեկը մի դեպքում աճ աջակ, դրամադրվածի աջակցելու արդադրությունը, մյուսըս սպառողների սպառողական շուկան մեծացնելու։ Երկու դեպքն էլ երկու տարբերակում էլ խոսքը գնում է ռեսուրսը շատ վադնելու։ Մարտը մարտի ընդհանուր հարաբերությունների մեջ։ Մարտը աստված հարաբերություն, մարտը մարտ հարաբերություն, մարտը ինքն իր հանդեպ ունեցած հարաբերություն և մարտ բնույթուն հարաբերություն։ Սուրբ գրային ընկալումը բնական աղետների պատճառը մարտումը է։ Մարտու սխալ վերաբերմունքը մարտու մեղավոր ընդածքը ոչ մի այն իր արարչի դեմ գործած մեղքը ոչ մի այն իր եղբոր դեմ գործած մեղքը այլ նաև բնության դեմ գործած մեղքը եւ ճիշտ է մեղք չենք համարում ընդհանուր իմաստով մեր եկեղեցական տեսակարքի մեջ բայց բնության դեմ մեղանչել նույնպես մարդը կատարում է ամեն օր ծխախոտը նետում փողոց կեսն 8 օդում ը արեստական հردերները առաջացնում թե մենք գնում ենք մի ովերից է միտեղ հանգստանալու աղբա թողնում ենք, հետո զերադառնում ենք մեր տուն, մեր կոկիկ տունը սա բնության դեմ մեղանչել է, մեղք գործել է։ Սա աստծո բարության դեմ ոչ համապատասխան ճևով պատասխան են նշանակում, եւ սա նաեւ մեր պատասխանատվության բացակայությունն է։ Չենք կարծում, որ Բնապահպանական խնդիրների լուծումը մեծամասամբ կախված է մարդու հոգեոր զարգացման, մարդու մարդ լինելու, մարդու իր նախ ամեղանչական կամ իր ավելի անաղարդ վիճակին վերադarsi մեջը։ Ա, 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 Եթե պատառը মেঘ կն է, ուրեմն պետք է նախ պատառը վերացնել, որպեսզի հետևանքը վերանա։ Ես ծեր այդ համաձայն եմ, դա իար էթիկայի խնդիր է։ Այսօրվա տոնտեսացյան համար ես ստիպված եմ կըգնել։ Ստիպում է մարթոն, որը նաև նյութական է, ոչ միայն հոգեվոր, ի շահից ըննելով նվաճել բնությունը։ Վերջին հաշվով այսպես թե ան, բայց քիչ թե շատ, միևնույն է՝ դա, եթե մարտը բնության մեջն է, նա պետք է ինչ-որ ճափով օգտվի, ինչ ճափով, ճաճափով ուրիշ է։ Ճափը ինչն է թելադրում։ Եթե միայն մենք հագادرենք ի շ այս տեսական համակարգին մի այն բարոյական ասպեկտը մենք հերոց ենք գնա մենք պետք է անպայման ներդաշնակեցնենք վերջին հաշվ արարիչը ստեղծել է մարդուն երևի ինքը մարդուն այդքան էլ հագասական իր մեջ մի կերպալի մեջ հագասական ստեղծած չէր լինի գուցե մենք շեղվել ենք կարող ենք վերադառնանք մի իրավիճակի երբ նյութական ցգտումները նյութապաշտությունը նույնիսկ ներդաշնակին հրա ի վիրուս տրված էթիկայի Պարոն Գաբրիել, ես կարծում եմ, որ ճիշտ քրիստոյան, հավատարիմ քրիստոյան չի կարող իր շրջապատը կեղտոտել։ Չի կարող միայն իր տան մասին մտածել։ Չէ, մենք երբ որ մեր տանը որևից է մեկը սփառնում է, մեր 4 պատերից ներս կեղտոտում է։ Մենք ամիջապես որը կուենք կռիվենք սարկում եւ այլն փորձում ենք պաշտպանել մեր այդ 4 պատը։ Մեր մասնավոր 4 պատը։ Այո, բայց նույն երևույթ, երբ որ լինում է մեր դռնից մի քանի քայլ այն կողմ, մենք չենք արձագանքում։ Այո։ Շատ կարևոր հարց եք դնում։ Ինչու է այդպես։ Ես կարծում եմ, որ դա նրանից է, որ մարդ ու այսօրվա համակեցության միջավայրում, համակեցության միջավայրում այդ մարդ-մարդ հարաբերությունները չեն նյութականացված այն աստիճան բնական իրավունքի մասով որ դա կարողանա դրսևորանալ ես դուք հենց սկզբից մեր զրույցի ակնարկեցիք մարդու ինքնագանության իրավունքը ես էլ եմ վերադարձում մարդը ունի նաև հանդային իրավունք չէ նրան բնորոշ է հանդային իրավունքը հանդային իրավունքից բացի կա նաև քաղաքացիական իրավունք որ բոլորովին տարբեր է մասնավոր իրավունքից մասնավորն ու քաղաքացիականը տարբեր են։ Այն երբ որ այդ քաղաքացիական իրավունքի դրսևորումները համապատասխան մեխանիզմներով ձևավորել, ես կարծում եմ այդ դեպքում մենք շանս ունենք ներդաշնակեցնել։ Երբ մենք 90-ական թվականներին դřich կդարեցինք սկզբում դեպի հեթ կապիտալիզմ։ Այն ժամանակ մենք շանս ունենք ոչ թե հետ կնալ բիգ capitalism-ը, այլ նյուֆյոդալիզմը։ Դա իհարկե ամենավայժի դրսևորումը capitalizm-ի, որը միշտ եղել է սկզնական շփում, բայց մեր մոտ շատ մի բնորոշ մի բնորոշ գիծ ունի։ Մեր մենք սոցիալիզմից հանրային սեպագանությունից, այսինքն ոչ ոչի պատկանող սոցիալիստական սեպագանությունից որոշեցինք վերադառնալ մտածելու որ սա փակուղի փորձեցինք ներադառնալ հետ եւ ընկանք նեոֆեդալիզմի այն տաշտը որտեղ մենք հիմա գտնվում ենք մեր ամբողջ տնտեսության հինգ հիմնական ճյուղից չորսը մենք կորցանեցինք եւ մտանք անկախություն առանց տնտեսության եւ այսօր ոչ մի չե հիմա չենք կարող դա վերադարձնել թվարկեք այդ ճյուղերը էներգետիկան քիմիական արդյունաբերությունը դեռ նա մետալուրգիական արտադրիչություն եւ դրանից հետ կապված արդեն մեքենաշինական կաբելի արտադրություն եւ այսինքն աձանցալ արտադրություն ի՞նչ ի՞նչով մենք մտանք անկախություն շատերը ասում են որ եթե նույնիսկ այդ շարժումը չլներ միևնույն է Ղարաբաղյան շարժումը կբերեր այսպիսի երևույթների բլակադա եւանի եւանի թույլտեկ չհավատան դրան եւ ցեզելեմ հավատացում այդ պես չէ մենք կործրեցինք այդ ամենի չէ էկոլոգիա բնապահպանության դրոշիտ լավ անդրադառնանք բնապահպանություն եւ արթարություն այս փող կապակցված երևույթներին մեր համանادرության մեջ ինչի համրա գրված բնական հանաձոների շահագործման հետ կապված մեր բնական ընդերքը պատկանում է ժողովրդին թե ոչ չէ ում է պատկանում պետությանը պետությանը իսկ պետությունը ում է պատկանում պետությունը ոչ պետությունը կառավարման համակարգ համակարգի այո Ինքը ընդհանրեն կառավարման համակարգն է։ Որպեսզի բարձրենի դա։ Մենք ունենք ժամանակի սոցիալիստական պետություն, չէ՞։ Պետությունը վերացավ եւ այդ ցեպագանությունը հայտնվեց փողոցում, չէ՞։ Այսինքն ինքը կարող է պետականորեն։ Մենք այսօր ունենք պետականություն։ Չէ, մենք ունենք պետությունը, ի՞նչ է։ Պետությունը ընդհանրեն կառավարող հաստատություն է։ Կարող ենա ցեպագանության ցեպագանություն ունենալ մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, այստեղ ապրողներ ենք։ Ուհ։ Եվ Հայաստանի Հանրապետության ընդերքում կան հանաձոներ։ Ուհ։ Այդ հանաձոներն այսօր շահագործվում են։ Ուհ։ Եվ որքան որ իմ տպավորությունը, նայեք, կարծամ ամբողջ աշխարհում է այդպես Երևույթը։ Ինչքան որ ես եմ տպավորվել, հարուստ են ավելի հարստանում, աղքատ են ավելի աղքատանում։ Այո։ Եվ դրանից ամեն դեպքում մեր հողի մեր ընդերքից ստացված հանաձոններից գոնը բոլորը չի որ հավասարապես օգտվում են։ Շատ հոգեարազած ինձ հարց եք տալիս, որի շուրջ ես շատ եմ աշխատել եւ ունեմ տեսակետ ինչպես կարելի է դա հախտնել։ Ես հասկանում եմ արդարության լուրջ, այո, միանշան հախտում է տեղի ունենում։ Արդարություն, բնական արդարություն։ Ես կուզենայի դա բնական բառը միշտ ասեմ, որտեղ արդարությունը շատ ժամանակ շատ վերացական բան ուտի, բայց ինքը շատ նյութականացված է արդարությունը։ Մարդ ու մոտ արդարության զգացմունքը անարդարության զգացմունքի առաջանում այն դեպքում երբ որ նրա բնական իրավունքն է խախտվում այսինքն բնական իրավունքը ընդերքի նկատմամբ հանաձույց նկատմամբ մարդունն է որպես առավարիչ իսկ այսօր մարդը բնությունից օտարված է մեր հասարակությունը օտարված է ինչու է զարմանում որ նա մտածում մդ, է մտնել անտառ մի փայտ վերցնել տանել այr-ը անտառը չի նա չի զգում որ անտառը իրենն է Ոչ մեն ինչ գոնա գիդի այլ նույնը, եւ իրենը չի իսկապես։ Բայց գაცնում է որ կարող է առաջ գալ միայն քաղաքացիական իրավունքի եւ քաղաքացիական իրավունքից բխող քաղաքացիական ցեպագանություն ունենալու ձևով։ Պարտադիր չի որ դա լինի մասնավոր, ինքը կարողանա անտարը վաճառել, բայց ինքը այդ անտարը բաժնետերը պետք է լինի խաղաղացիական բաժնետերը։ Այն ժամանակ մենք ունեինք շանս եւ տեսություններել կային փորձ կար աշխարհում վերջին հաշվով։ Մենք ժամախտաբար չգնացինք այդ օրը։ Բնապահպանությունը այսօր իսկապես հրատապ է ամբողջ աշխարհում, այդ թվում նաեւ մեր երկրում և որոշակի միջոցառումներն են ձեռնարկվում նույնիսկ ղեգեսների համաշխարային խորհուրդը զբաղվում է այո ճիշտ է շատ լավ ծերով եւ 1990-ականներին մի քանի ժողովներ հենց օրակարգային թեմաներից մեկը բնապապանական հա հատկապես եկումենիկ շարժումը շատ շատ մեծ նշանակություն է տարած մեզ մոտ էլ մեզ մոտ էլ դեր քերել հատարակվեցին կանանց աստվածաբանություն այս ասպեկտով անրադարձ եղավ բնապահպանական թեմաներին այ բավարար են այս միջոցառումները ի՞նչ նոր միջոցառումներ են ձեռնարկվում ի՞նչpisին է մեր բնապահպանական կազմակերպությունների ուժը որտեվ մամուլի ժիշտաճիղ ամֆիթեատրային ուսումնամստանուն պարզապես աղմուկ են բարձանում բնապահպանները այսօրվա ո՞չ մեն այսօրվա դեր 80-ականի դա այդ շարժումը եթե հիշում եք չգիտեմ դուք հիշում եք շատ երիտասարդ 87 թվականից սկսվեց դա ոչ թե 88 Ղարաբաղյան շարժումից մոտավորապես կես տարի առաջ իստամբուլցին եմ հիշում իստամբուլցը նշատوش միացավ այդ շարժմանը շատ ուշ չէ մի քանի երկու ամիս հետո այդ շարժումը հիմնադրվեց ես նույնիսկ օրն եմ հիշում մայիսի 24-ը 87 թվականի Քոյա պահպանություն կոչվեց Կարեն Սիմանյանի կողմից եւ դա գնաց։ Բայց դժբախտաբար նա ապապուլիզմից այնքան չգնաց եւ մենք այսօր դժբախտաբար նույնիսկ այսօր բնապահպանական շարժման մեջ հասարակական կազմակերպությունների բնապահպանական շարժման մեջ ավելի շատ ապապուլիզմ ոչ մասնագիտացված ապապուլիզմ եք տեսնում։ Բնապահպանությունը շատ ավելի բարդ ու խորը հենք է, չուսմնասիրված դեռ։ Եկերտիների համաշխարհային խորհուրդը արդեն նույնիսկ փորձերը անում իր գաղափարախոսության մեջ փոփոխություն կատարի։ Մարտա կենտրոնից աստվածակենտրոնե անցնելու, տիոցենտրիզմի հոդնեմես զգում նրանց կազմակերպության մեջ։ Ամեն դեպքում, պարոն Գաբրիելյան, մենք բոլորս մեկ բան պետք է անպայման իྨտի ունենանք։ Բնությունը պետք չ է բացարձակապես ֆետիշացնել, բայց բնույթը ինչի համար է մեզ պետք։ Հենց նույն մեզ համար է պետք։ Մենք չենք կարող անխնա ոչնչացնել բնույթը։ Մենք չենք կարող ախտոտել մեր ոթը, չէ՞ որ այդ ոթը ունի ինչ-ով շնչում։ Որովհի ցե մի կառավարիչ բարձրից ամենաբարձր աստիճանից սկսած, ոչ թե ամենա նվազ աստիճանի կառավարիչը։ Նույն աղքատ մարդու հետ նույն ոթն է շնչում։ Ինքը առանձին առ օթապարիկ ունի ոթը զտելու եւ շնչելու։ Բնությունն այն ամենն է, որ պետք չէ աստվածացնել։ Ամեն ինչը, որ տրված է, ի վերջո մարտուն է տրված, մարտու համար է։ Բայց <table> աստվածացն չchainId gave a pardon. Subgain, որով մարտը անարճագորզության սակն է։ Ամեն ինչը ստեղծված մարտու համար, այլ խնդիր է, որ մարտը ինքը հենց իրեն տրվածը անխնա վերաբերմունք ունի իր տվածի նկատմամբ։ Ես քննիրը խնդիրը, ռոբլեմատիկան այստեղ է։ Ոճի մարդն է բնության համար, այլ բնությունն է մարդու համար։ Երբ որ մենք փճացնում ենք բնությունը, ոչ միայն մեր կյանքն ենք փճացնում, այլև մեր ցերուններին ոչինչ չենք թողնում։ Նույնն էլ օկտակար հանածոները ի վերջո մարդը ո՞նց պիտի ապրի։ Չապրի մարդը։ Դու շատ մասնավոր հարց եք դնում, մարդը ապրի թե չապրի։ Իհարկե ապրի, բայց ապրելը ինչ չէ, տիրելով թե ներդաշնակեց ներդաշնակվելով, համարելով իրեն բնության մի մաս, որ մարդը բնության մի մաս է, դա չէր։ Սկզբում մենք խոսեցինք տիրելու, տարբերակեցինք տիրել եւ զերը։ Այո, այն մարդիկ, ովքեր մտածում են, որ տիրելը դա անխնա դեպի իրեն քաշելն է ինչ որ մի բան անընդհատ օգտվելը դրանից առանց որևիցի բան ու սուրբ գրային մտայնությամբ տիրելը նախ եւ առաջ տեր կանգնելն է տեր լինելն է պահպանելն է խնամելն է այս իմաստով տիրելու այս իմաստով սեփականություն ունենալու այսինքն բնությունը ստեղծված է որպեսի մարդուն ծառայի իհարկե մարդն է ստեղծված բնության համար դեպի բնությունն է ստեղծված որ մարդուն ծառայի Բնույթը ստեղծվել է մարդը տեղավորվել այդ բնության մեջ, այս շրջական միջավայրում, որเปզի մարդը օգտվի բնական արտյունքներից։ Հաորտմասը, եթե հիշում եք, հստակ առանձնացվեց իրավունքը եւ պարտականությունը։ Այո, մարդը իրավունք ունի ունենալու որոշակի հատված, որին պետք է տեր կանգնի, մշակի պահպանի։ Ունենալու ձևը որն է։ Ունենալու ինչ խնդիր է որ։ Չէ, շատ կարևոր խնդիր է։ Դուք այնպես եք բանը, երբ որ մարդ չկա, մարդ գոյություն ունի, բնությունն է կա։ Ուրեմն ստեղծված բնությունը նրա համար, որ հետո մեջը տեղադրվի մարդուն, այդպես է ուր գրքը։ Այո։ Մարդ լինի թե չլինի, բնությունն կա եւ կա։ Հա։ Օբյեկտիվ ռեալությունն է մարդից չկախված։ Ես այդպես եմ պատկերացնում բնությունը։ Իսկ մարդը բնության մեջ պետք է ներդաշնակված լինի, եւ քանի որ ինքը օษฐված տեսակյունից, այդ դեպքում բնության գոյությունը ինքնն է նպատակելին հաղորդման վերջում ավանդական 3 հարցեր, որոնց կարճ պատասխան են ակնկալում։ Ինչ է զեզամար երջանկությունը։ Երջանկությունը այսօր իմ համար, թե իմ համար իմ թորանս, որ thornigem ունեցել է, որ իմ թորանս համար այն արհավիշքները, որ մենք ականատես ենք, իմ թորանս դոր, thornigիցս հերո լինեն։ Իմ միուս, և, Ես դեսեք, իմ Թորնիկից նման մի երեխաների։ Ես տեսեք իմ տղայի մասին չեմ ասում։ Նա չի հասցնի, Թորանս մասին եմ ասում։ Այսօրվա հայ դիմագացի ամենավատ դրսևորումը։ Անվստահություն է երևի։ Անվստահությունը իր տեսակի նկատմամբ։ Եվ ինչպես կուզենայիք ձեր կյանքում տեսնել հայ առակելական սուբյեկտ եղածին։ Կուզենայի տեսնել այն դեր============ումների մեջ, ինչ որ կոնեիմ համար դա ստիփացեմ վերադառնալ նարեկացու դիճ։ Նարեկացու պատկերացումներով եկղածին։ Շնորհակալություն մեզ յուրընկալվելու համար։ Ժողոված հեռուստաընկերության եթերում օրվա 6-րդն է եւ ում զրուցակիցներ ֆիզիկոս Արամ Գաբրելյանը մնակ խաղաղությամբ